Վիճակագրական ծառայության գործունեության 90-ամյակի կապակցությամբ բարեխիղճ և անբասիր աշխատանքի համար Արա Հարությունյանն այսօր մի խումբ աշխատակիցների պարգևատրել է վարչապետի հուշամեդալով և պատվոգրերով։ Իր խոսքում Արա Հարությունյանը նշել է, որ իշխանությունները բարձր են գնահատում ծառայության աշխատանքը։ Ըստ կառավարության ղեկավարի, ներկայացվող տվյալները պարզապես չոր թվեր չեն, դրանք արտացոլում են հանրապետության կենսագործունեության բոլոր ոլորտները։ Ոչ միայն ֆիքսում է մեր երկրում տեղ ունեցող պրոցեսները, այլ նաև հնարավորություն է տալիս երկրի զարգացման համար հիմնական ցուցանիշների հիմք ընդունելով իրականացնել ծրագրեր։ Եվ այստեղ շատ կարևոր է համակարգի աշխատողների պրոֆեսիոնալիզմը, համակարգի աշխատողների բարեխիղճ լինելը։ Վարչապետի համոզմամբ հասարակության լայն շերտերի կողմից չի ընկալվում վիճակագրական ծառայության աշխատանքի էությունը, այս ուղղությամբ քարոզչական աշխատանքի անհրաժեշտություն կա։ Պարբերաբար մարդկանց ճիշտ բացատրական աշխատանք տանել, քարոզչություն իրականացնել, փորձել հիմնավորել նշանակությունը, կարևորությունը և ամեն ինչ մենք պետք է կապենք մեր երկրի ապագայի հետ։ Ծառայության պետը հավաստիացրեց, որ բարեփոխումներն ունենալու են իրենց տրամաբանական շարունակությունը։ Իդեպ այդ համատեքստում վարչապետը պարտադիր համարեց հաշվետվությունների ներկայացումը էլեկտրոնային տարբերակով։ Համակարգի հիմնական աշխատանքը առաջիկայում պիտի նպատակաուղված լինի փաստաթղթաշրջանառության պարզեցման ու թեթևացմանը։ Վարչապետի կարծիքով սպառողական նվազագույն զամբյուղը չի արտացոլում իրական պատկերը, հետևաբար վերահաշվարկի անհրաժեշտություն կա։ Բարենային զամբյուղ, նվազագույն զամբյուղ, այդ կապը ինձ համար այդքան էլ ընդունելի չի։ Բարենային զամբյուղը ընդունում են, որ ճիշտ է հաշվարկում, հիմնավորված, բայց նվազագույն զամբյուղը այդ կոեֆիցիենտը, որը գործում է, ես համարում եմ, այո, մեթոդաբանությունը, որ բավարար չէ։ Վարչապետն անդրադարձել է նաև 2015 թվականին հանրապետությունում անցկացվելիք մարդահամարին, նշելով, որ վիճակագիրները պետք է հավուր պատշաճի պատրաստվեն համապետական այդ կարևոր միջոցառմանը։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, օր